Հետաքրքրական ծրագրեր լիարժե, մենք ուրեմն դրա վրա աշխատեցինք եւ փորձեցինք համապատասխանեցնել այս առումով։ Ասեմ նաեւ, որ մասնագիտական պրակտիկային պակաս է, այն քիչ ավելի ուշ կտրամադրվի հանրությանը, տպագրական տեսքով, ինչպես նաեւ էլեկտրոնային տեսքով, եւ յուրաքանչյուր որ կարող է նույն ծանոթանալ դրանում դեր կգրած մեր նախապատկություններին, որը կամ կարծիքով իր մեջ որոշակի վտանգներ է բարոյական կամ կարծի գործող կամ այսպես ասած սահմանադրությունից։ Եթե ցանկանում եք, կարող եմ հարցերին պատասխանել, որպեսզի ձեզ շատ չշտանջեմ։ Եթե ուզում եք, կարող եմ ներկայացնել ամբողջ նախագիծը ամբողջությամբ։ Ընդհանուր եզրանքում հետևյալն է, խմբի կոր նա կարճունը խմբը անդրադարձել է սահմանադրության փոփոխություն կամ նոր սահմանադրություն, այս առումով պետք է հասնենք, որ հանրության առաջարկել է նոր սահմանադրություն, հասկանալով որ գնում է սահմանադրության առաջի 2-րդ և առաջի 4-րդ փոփոխվածին, հասկանալով որ առաջի 4-րդ փոփոխվածի ուժով առաջի 2-րդ փոփոխվածին փոփոխման ենթակա չէ։ Տվյալ նախագծով ուրեմն փոփոխվել է այս փոփոխությունները, հասկանալով որ 2-րդ և 3-րդ փոփոխվածին առաջ քաշվել, որը պաշտպանում է առաջի 2-րդ և 3-րդ փոփոխվածին։ Այսինքն այս առումով փոփոխության են ենթարկվել, իսկ ցանկացած գրականության մեջ եթե մենք կարդանք, կտեսնենք, որ եթե այս օդասների մեջ մտնենք, մենք ուսնենք նոր սահմանադրության մասին։ Ասեմ ավելի, որ նախագահի որոշման խոսք չի գնացել նոր սահմանադրության մասին, խոսք է գնացել սահմանադրական բարեփոխումների մասին։ Բարեփոխում եզրույթի եթե մենք բացենք նաև, կտեսնենք, որ ինչ-որ մի բան բարեփոխվեց ցանկացած բացատրական բառարանով։ Հետևաբար այստեղ մենք կարծում ենք, որ հանձնաժողովը այդուհանդերձ իր իրավասության շրջանակներից մի փոքր դուրս է եկել, առաջարկելով հանրության նոր սահմանադրություն։ Սրա վրա կենտրոնացնենք, սա մասնագիտորեն վերլուծել ենք եւ կներկայացնենք։ Երկրորդ հարցը, արդյոք սահմանադրության օբյեկտիվ անհրաժեշտությունը այսօր արդեն Հայաստանում։ Այս առումով մենք նկարագրում ենք մի շարք զեկույցներ, այդ թվում արտիգանությունների պաշտպանի, ապահեր զեկույցի արտադատական վերաբերյալ նկարագրում ենք սահմանադրական դատարանների 2006 թվականից մինչև 2014 թվականի բարեկամ զեկույցները, որտեղ մասնավորապես խոսում են, որ սահմանադրական դատարանի որոշումները չի կատարվում, որտեղ հղում ենք տվել նաև ձեռնարկատերերը, որ գտնվում են ազգային ժողովում, կառավարությունում և այլն։ Այս ամբողջը ուրեմն այդ խնդիրին մենք ուրեմն անդրադարձել ենք և եկել ենք այս հանգամանքը, որ այսօր Հայաստանում օբյեկտիվորեն անհրաժեշտություն չի կա սահմանադրության, նոր սահմանադրության, քանի որ ներկա սահմանադրությունը ինքնին չի աշխատում այսօր։ Եվ դա մենք չենք ասում կամ մեր հայտարարությունը չի, դա խոսում է նաև իշխանական թևերի բազմաթիվ պաշտոնյաներ։ Ուսի նման պայմաններում, որպեսզի մենք անդրադառնանք նոր սահմանադրության անհրաժեշտությանը, պետք է հասկանանք գործող ինչով է վատ, որի պայմաններում նորն է առաջացնում։ Այս պատասխանը, քանի որ մենք չունենք նաև թե ինչու է այս ուրեմն բողոքությունը առաջացնում։ Թերևս այստեղ միակ բացառությունը կայանում է կառավարման համակարգին, որը խումբը այդ մանդերց կարծում է, որ այս ամբողջ փոփոխությունը միտված է կառավարման համակարգին, մասնավորապես տեղյակի բոլորը, որ ոսկե գնում կայուն մեծամասնություն ունեցող խորհրդարանական կառավարման համակարգի մասին։ Այստեղ մենք մեր մտահոգությունները ևս տեսնում ենք, որովհետև կարծում ենք, որ Հայաստանը նման պայմաններում շատ հնարավոր է, որ գնա միակուսակցական կառավարման, ինչը կարող է կործանարար լինել Հայաստանի Հանրապետության համար։ Մյուսը մարդու իրավունքների գլխում առկա վտանգներն են, որտեղ բազմաթիվ են, ուզում ենք ասել, որ մենք միա համուր եկել ենք այն եզրահանգման, որ մարդու իրավունքների գլխում չկա մի նոր, որը համեմատած գործող սահմանադրության հետ ավելի առաջընթաց է։ Այո, որտեղ այսինքն չկա մի բան, որ ներկա սահմանադրության պայմաններում անհնար է ապահովել մարդու իրավունքների պաշտպանության հարցում։ Վերլուծությունները բազմաթիվ են, այնտեղ կան վտանգավոր հոդվածներ, մասնավորապես խոսքը գնում է կրկին դատվելու հետ կապված, որ անձը կարող է չնայած այն հանգամանքին, որ նա դատարանի կողմից արտարածվել է, բայց դա երաշխիք չէ, որ նա նորից նույն ալարկի հետ կապված, կարող է նորից նա նկատմամբ քրեական հետապնդում իրականացվել, ընդգրկում առանց դատական խողովակների և այլն։ Կարող ենք վնասի հետ կապված, մի խոսքով շատ են մարդ իրավունքների գլխի հոդվածները, դա կարող ենք ներկայացնել։ Մյուսը կառավարման համակարգի վտանգներն են, որը ունի ուղղակի եկել այն եզրահանգման, որ կառավարման համակարգը խորհրդարանական համակարգ դարձնելու համար սովորաբար այն երկրներում է այս փորձելով աշխատում, որը ունի մշակույթ, որը ունի կայացած կուսակցական համակարգ, երկուսակցությունները կապված չեն անձերից,
եւ կուսակցության ներսում ինքը ունի լայն ժողովրդավարություն, այո, այսինքն կուսակցությունները անձերից կախված չեն։ Մենք ունենք կլինի քանի Հայաստանում ներկայողություններին եւ եթե նկայ հայերենով այսօր Հայաստանում կուսակցական համակարգ դերերս անկատարի եւ դեռ ամենի միջավայր։ Ուստի նման պայմաններում գնալ կառավարման համակարգ այն դեպքում երբ կուսակցությունները կախված են անձերից, կարծում եմ եւս կարող է գործանարարել լինի Հայաստանի անձն համար։ Եվ վերջում օրենքի դատական եւ գործադիր համակարգի վտանգների մասին ենք խոսացել, հասնարարած որ օրինակ դատական համակարգում իդեի փորազային ժողովն է ձևավորում դժվարավեր դատարանի բարձրագույն խորհրդի անդամների եւ այլն։ Մենք այս առումով տեսել ենք, որ իշխանության թևերի հակակշիռների եւ զսպումների մեխանիզմը հնարավոր է որ չգործի։ Ինչը կրկին վտանգի ներկայացնում, որտեղ տեսեք, կայուն մեծամասնությունն է խորհրդարանը քնտրի հանրապետության նախագահ, որտեղ գիտեք վերջերս վերացեցին ընդիչները եւ վարձկային դուրս եկավ, նույն այդ խորհրդարանը, այսինքն մի կուսակցության մասին մենք խոսում, նույն այդ կուսակցությունը, ուրեմն բարձրագույն դատական խորհրդի կազմին է առաջարկում, վճռովեք դատարանի կազմին է առաջարկում եւ այլն։ Ուստի այստեղ ճյուղերի այդ զսման եւ հակակշռման մեխանիզմը կարծում եմ, որ չի գործի եւ կրկին սա իր մեջ բազմաթիվ վտանգներ չունի։